Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես նախ կներկայացնեմ հայտարարության նախագիծը, ապա նաև կանադառնամ ընդդիմության կողմից հնչած ուրեմն կարծիքներին։ Այժմ ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ հարուցելու մասին։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ի առավոտյան Ադրբեջանը ապօրինի կերպով արգելափակել է Հայաստանը Լեռնային Ղարաբաղին կապող Լաչինի միջանցքը։ Հերթական անգամ կոպտորեն ոտնահարելով Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ադրբեջանական Հանրապետության նախագահի, Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթները, Ադրբեջանը նպատակ է հետապնդում Լեռնային Ղարաբաղին զրկել արտաքին աշխարհի հետ կապից։ Սրադրանքի նախապատրաստման համար Ադրբեջանը տևական ժամանակ ստեղծում էր քարոշչական կեղծ պատրվակներ։ Այս ծայրահեղ սադրիչ և պատյունավտանգ գործողության հետևանքով Լեռնային Ղարաբաղի բնակիչները զրկվել են ազատ տեղաշարժի իրավունքից, հազարավոր մարդիկ, այդ թվում երեխաներ, ձմռանցուրտ պայմաններում մնացել են ճանապարհներին, բազմաթիվ ընտանիքներ ակամակիսվել են, հայտնվելով շրջափակման տարբեր կողմերում։ Առողջական ծանր խնդիրներ ունեցող քաղաքացիները զրկված են դեղորայքից և առողջապահական ծառայություններից։ Խափանվել են Պարենի և առաջին անհրաժեշտության այլ ապրանքների մատակարարումները։ 120 000 մարդ շրջափակման մեջ փաստացի հայտնվել է պատանդի կարգավիճակում։ Ահագնացնելով սադրիջ և հակամարտկային գործողությունները, դեկտեմբերի 13-ի երեկոյան Ադրբեջանը փակել է Լեռնային Ղարաբաղը բնական գազով մատակարարող խողովակի փականը, որը տեղադրել էր 2022 թվականի մարտի 7-ին խողովակը պայթեցնելուց հետո։ Ստեղծված իրավիճակում գազով ջերուցվող դպրոցներն ու մանկապարտեզները հարկադրված դադարեցրել են աշխատանքները, ինչի հետևանքով շուրջ 22 000 երեխա զրկվել է կրթության իրավունքից։ Ադրբեջանի վերոնշյալ գործողությունների հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետ է սկսվում։ Կոպտորեն խախտվում են մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները, Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգությունը հայտնվել է ուղիղ սպառնալիքի ներքո։ Այս ամենը հերթական ապացույցն է այն բանի, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ որդեգրել է ցեղասպանության քաղաքականություն։ Ադրբեջանական զինված ուժերի կողմից Լեռնային Ղարաբաղի շփման գծում հրադադարի ռեժիմի պարբերական խախտումներն ու սադրանքները Լեռնային Ղարաբաղի հայության գոյաբանական վտանգը ավելի առարկայական են դարձնում։ Լաչինի միջանցքը փակելով Ադրբեջանը ուղղակիորեն ոտնահարում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթները, որոնց համաձայն Լաչինի միջանցքը գտնվում է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի վերահսկողության ներքո, և Ադրբեջանական Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը։ Ելնելով ստեղծված իրավիճակից, Ռուսաստանի Դաշնությանը կոչ են կանում իրականացնել անհրաժեշտ գործողություններ, ապահովելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ամրագրված դրույթների լիակատար իրականացումը ռուս խաղաղապահների վերահսկողության գոտում։ Միջազգային հանրությանը կոչ են կանում խստորեն և հասցեական կերպով դատապարտել Ադրբեջանի գործողությունները և միջոցներ ձեռնարկել Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետի ծավալումը կանխելու համար։ Ստեղծված իրավիճակում ծայրահեղ անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների գործարկումը կամ վերագործարկումը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ՀԱԿ-ի Միսկի խմբի համանախագահող և անդամ երկրներին կոչ են կանում հումանիտար իրավիճակի մոնիտորինգի նպատակով փաստահավաք առաքելություն ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Սա է հայտարարության ամբողջական տեքստը, հարգելի գործընկերներ։